Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ 25 թվականը վերջինն արդեն 9 թիվն է։ Հոգևոր թիվը ուղեղ ողն ուղեղ, մտածեք ուղեղներդ լցրեք, որ ձեր ողնաշարը ուղիղ լինի, մեջքներդ ուղիղ։ Հաջորդ տարի մեկն է, նորն է սկսվել ամեն ինչ, նորը։ Հիմա տեսեք կոմպյուտերային դարաշրջանում ենք։ Գնալով աշխատատեղերը պակասելու են, որտեղ ամեն ինչ կոմպյուտերի վրա է, ապարատուրան է, տեխնիկան է, ամեն ինչ ու գրագիտություն, նոր տեխնոլոգիաներ, սա է գնալու, մենք էլ պակաս չենք։ Մարդիկ սկսում են արդեն վաղուց դա իրար հետ չեն շփվում։ Այն երեխեքը փոքր կախվածություն կա հեռախոսներից, ձեռքներից վերցնում ես կապրիզ են անում, բոռում է, լաց է լինում, դա վատ է, որտեղ այդ հեռախոսը ոչ մի բան չի սովորացնում, ոչ մի բան, խաղերը բթանում է մարդը։ Այսինքն մարդկային ֆիզիկական շփումը մեր մեջ վերջանում է։ Եթե վերջանում է, մենք իրար չենք կարող սեր բացատրենք, դե գրելով ենք իրար սիրում, սրտիկներ ուղարկում, ամեն ինչը գրելով է գալի, զգայարանները բթանում է, զգալու, հոտ քաշելու, խոսելու, շոշափելու, իրար զգայարանը վերջացնում։ Եթե մարդու զգայարանը վերանում, ինքը դառնում է ռոբոտ, ապարատ։ Իսկ ռոբոտը հոգի չունի։ Այդ փուլը գլոբալ արդեն կարծես թե սկսվել է եւ եթե հիմա մեկը ընկնի կողքով անտարբեր կանցնեն ամբողջ Եվրոպան նետում ինչ ուզում ես եղի կողքով անցնում է որտեղ ինքը ռոբոտ է արդեն ու վաղուց է ինքը ռոբոտ եթե հիմա կարան արհեստական երեխաներ արգանդներ վաճառեն որտեղ լինի պտուղ ու դառնես բերես երկու տղա բերեն այդ երախում պայնել ինչ ես խոսում աշխարհը կործանվում է սրանով Այս պատերազմը դրա համար է լինում, երկրաշարժը դրա համար է լինում, մեր ժողովուրդը գիտելիքով մեր արմատը շատ խորը մշակույթ է, զուր չի, որ մենք համարվում ենք երկրի աղ, ուզում եմ, որ մարդիկ իրար շատ սիրեն, բարի լինեն, այդ տեխնիկան շպրտեն կողմ, գրքեր կարդան, որտեղ գիրքը տաք է, որ շփումը շատանա մարդկանց մեջ, որ ամուսիններ իրար ծոց են պարկում, մեր ձեր իմանան ինչ են պարկում, ռոբոտավարի չանեն, դա որ նորմալ մարդ ծնվի, ռոբոտ չծնվի, այն հիմա երեխեքի հիվանդությունները շատ են, էպիլեպսիան ինչի համար է շատացել, այդ աուտիզմը, դաուներ ինչ են ըտել, սերը կորել է մարդկանց միջից, Կիրքն է խոսում, կիրքը դա սեր չի։